Բայց նախ խնդրեցեք Աստուծո թակավորությունն ու անոր արդարությունը։ Եվ այդ բոլոր բաներն ալ պիտի դրվին ձեզի։ Ուստի մի մտահոգվիք վաղվան համար, որովհետև վաղվան օրը պիտի հոգա իրեն համար։ Բավական է օրվան իր անցկությունը։ Աստուծո արքայությունն ու արդարությունը փնտրեցեք։ Այս է պատգամը մեր Տիրոջ Շեփրջի Հիսուս Քրիստոսի։ Այսօրվան մարդը ամեն ինչ կփնտրե, բայց կմոռնա էականը, որն է փափակը փնտրելու Աստուծո ներկայությունը եւ իրեյությանը մեջ եւ ամենուրեք։ Աստուծո արքայությունն ու արդարությունը մեր հոգեոր ցանկեն դուրս իրավիճակներ չեն, անոնք կխմորվին մեր մեջ եւ գդարածվին մեր փովանթակ ցանկին վրա։ Մենք մեր աղոթքի ու հոգեոր ցանկի առաջնորդությամբ պիտի ապրինք Աստուծո արդարությունը եւ արքայությունը։ Դեսագետում աղոթքն ու բահեցողությունը մեզի դրված հրաշալի միջոցներ են, ագնոցներն են, որոնց միջոցով գտեսնենք ու գմփոշկնենք Աստուծո արքայությունն ու արդարությունը։ Հետևաբար, ամուր պահենք մեր մեջ հավատքի գիտակցությունը, որպեսզի մեր կյանքն ապրինք Աստուծո արքայության մեջ։